Դաշտակցական, ոչ թե դաշնակցական, դաշտակցականներն են, եկել են սադրելու, բայց դուք տեսաք, ժողովուրդը կանգնացավ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողքին, մեր համար, իրոք եմ ասում, տարբերություն չկա, ում ժողովուրդը կընտրի, ընտրելա, մենք նրա կողքին ենք, և Նիկոլ Անկոտրելին ընտրվելա ժողովրդի կողքին, մենք սատարում ենք, այո, մենք կանգնացենք մեր ժողովրդի կողքին, Հայաստանի հայը պիտի բարեկեցիկ կյանքով ապրի, եկել են այստեղ, մտել է այստեղ ցանկացած քայլը հայանպաստ, հայամետ քայլերը անում, այստեղ ինչ կա բղավելու, սրանք, ես ասում եմ, սրանք բացի Հայաստանը քանդելուց ուրիշ ոչ մի բան չեն կարող, դաշնակցականը երբեք այնքան ուժեղ չի, որ Հայաստանը բրկի ինչ-որ Հայաստանի համար բան անի, բայց այնքան կան, որ ապակառուցողական ձևով քայքայեն երկիրը, նժդեհին մի հատ ասենց ցիտեմ, որ իրանք էլ հասկանան. Ինչ կարծիք ունեք Հայաստանում ծավալվող այդ իրադարձությունների վերաբերյալ? Ազնվականություն է, իրանք ոնց կարում են, իրանք արժեքազրկել են, ավելի ստորացնում են, ուղղակի ամաչում են, որ սենց հայեր էլ կան են լի։ Համայնքում դոմինանտ չեն նրանք, շատ չեն։ Իրանք չեն, իրանք այստեղի ողորմելիներն են։ Հիմնականում դաշնակցության ներկայացուցիչներն են։ Մենակ միանշանակ դաշնակներն են, ոչ ոչ մեկ, տերորիստները, իրանք ի՞նչ դաշնակ։ Ինչ կարծիք ունեք, որ Հայաստանում հանրահավաքներ են անում, Արցախն ուզում են փրկել, այդպես են ասում։ Ես կարող եմ մի բան ասել, նրանք այդ սաղ թափթփուկներ ու այդ խուժաներին պետք է մեր վարչապետը հավաքի այդ հրապարակից, և բոլորին ուղարկի Արցախ թողեթան գորան այնտեղ Արցախը մերենը, Հայաստանը մերենը, ոչ թե պալատկեքը խփեն գորան ուտեղ նարկաման ժողովուրդը հավաքեն, ժողովրդի անդորը խանգարեն։ Ես էլ կարող եմ ասել, իրանք սաղ թափթփուկները, իրանք մենակ իրանց հարությունն են ուզում պահպանեն, պահեն, կորցնելու են, համոզվեք կորցնելու են իրանք։